Բարև սիրելիներս, այսօր բացում ենք պատվեր, բայց սա իմ պատվերը չէ, սա իմ ամուսնու պատվերն է։ Նորից պատվիրել է սառացրած պատրաստի պրոտեինով լի ուտելիք։ Մի ժամանակ էլ էր պատվիրում, հետո դադար տվեց, մտածեցի երևի իմ ուտելիքներն արդեն դուրը գալիս է, բայց այսօր տեսա, որ ինքը նորից պատվիրել է, ինքն ա բերել էս ուտելիքը։ Երկար ժամանակ ա իրա մոտ ա եղել, բայց մինչև հիմա սառած ա մեջը։ Էս տուփը բացելուց գիտեք ինչ էի մտածում, երևի իմ պատրաստածը իրեն դուր չի գալիս, դրա համար ինքը էս ուտելիքներից ա օգտվում։ Անկեղծ ես փորձել եմ էս ուտելիքները, ինձ ընդհանրապես իրանց համը դուր չեն գալիս, բայց էստեղ շատ տարածված են էս սրանք, մարդիկ հեշտության համար պատվիրում են, բայց ես հո պատրաստում եմ ուտելիք։ Ասեք, ես ճի՞շտ եմ հասկանում, թե ուղղակի շատ եմ մտածում։ Երեկո ա, հիմա սրանցից մեկը ինքը կընտրի, ես իրա համար կպատրաստեմ, իսկ իմ համար կպատրաստեմ իմ սարքած չեբուրեկին։ Սա այդ պատվիրածի ուտելիքի վերջնական տեսքն է, էստեղ էլ իմ չեբուրեկին է պատրաստվում։ Դուք ի՞նչ կմտածեիք իմ տեղը։ Դե ինչ, այսօր այսքանը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։